Ժողովուրդ ջան, բարև ձեզ։ Նիկոլ Փաշինյան, բարև ձեզ, էլի ես եմ։ Ես մեր Արմավիրի մարզի գյուղերից մեկի ջերմոցներում եմ, որտեղ որ ծաղիկ են աճացնում։ Ծաղիկը աբսուրդային վիճակ ա, մարդիկ չեն կարում ծախեն։ Հետևս նայեք, քանդել են, մարդիկ թափել են։ Ձեր հակառուսական քարոզի պատճառով, որ այսօր ծաղիկը դուրս չի կարում գնա, այսօր ծաղիկն ա, վաղը վարունգն ա, մյուս օրը պամիդորը կլինի, էլ մյուս օրը կլուբնիկը կլինի, ու այսպես ԵԱՏՄ-ից փորձելով դուրս գալով քաոս եք բերում մեր գյուղացի ժողովրդի գլխին։ Հերիք ա, ընկնեք քարոզ անեք, մտածեք այս մարդկանց հարցերը ով պետք ա լուծի, ով պետք ա պատասխան տա։ Դե ձեր այն միլիոնները, որ ստացաք պարգևավճարներ, բերեք այս մարդկանց փող տվեք, բերեք այս մարդկանց այս վնասը հատուցեք։ Ամոթ ա, ամոթ, չի կարելի նման ձև վարվել գյուղացու հանդեպ։